Եկեղեցի հետ ակտիվ աշխատում ենք, քանի որ ՄԱԿ-ում են հավաքվում ամբողջ ինֆորմացիան աշխարհից, ՄԱԿ-ում խիստ անհանգստություն կա ստեղծված իրավիճակի հետ կապված, եւ ծրագրեր ընդունվում են, որոշումներ ընդունվում են, հարցը նա է, որ դա չի իջնում այն մակարդակի, որտեղ ամեն ինչ պետք է իրականացվի կոնկրետ Հայաստանում։ Եվ ասեմ, որ վերջերս առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ՄԱԿ-ի կառույցները պարբերաբար ինքնագնահատում են իրականացնում իրենց աշխատանքի։ Ես էլ էի ստացել հարցում, ինչպես է գնահատում մեր աշխատանքը։ Ես հենց դա էի գրել, Կարինեն հուշեց, որ ցավոք դուք չեք ցույց տալիս կամ անբավարար եք ցույց տալիս կապը շրջակա միջավայր առողջություն։ Եվ դա թույլ է տալիս, որ երկրներն էլ խույս տան այդ մոտեցումից եւ հատկապես առողջապահության նախարարությունները, քանի որ այստեղ ուրիշ ենթատեքստեր կարող են լինել, քաղաքական բան երանգ տան, դրա համար իրենք էլ խույս են տալիս։ Եվ ընդունվեց, համաձայնություն եղավ, որ այո, այդ թերացումը կա։ Եվ հիմա ոնց որ թե փորձում են փոխել իրավիճակը։ Լավ, անցնենք Կիրիլի հայտարարությանը։